Եվ դա անում են առանց վարանելու, առանց ամոթի զգացողություն ունենալու։ Իշխանությունը ինքը ոչ միայն գործադրել է ողջ վարչական ռեսուրսը, աննախադեպ ռեսուրսը, ֆինանսական, հանրությանը պատկանող ֆինանսական միջոցները ոչ միայն ընտրակաշառքի տեսքով տվել է ընտրողներին, նաև գործադրել է իր ամբողջ, այսպես կոչված, չակերտավոր լիազորությունները բռնության ենթարկելու քաղաքացիներին։ Մի մոռացեք, որ այս քարոզարշավի ընթացքում նաև մարդ է մահացել քրեակատարողական հիմնարկում, այս իշխանության ժամանակ։ Մի մոռացեք, որ այս իշխանությունը Հայաստանի երբևէ եղած ամենախայտառակ ընտրությունները անցկացրած իշխանությունն է։ Հիմա իրենք, բնական է, բարձրաձայնում են, թե իբր ընտրակաշառքով են ընտրվել, ավելին, Նիկոլ Փաշինյանը իր խառնակչության էությանը համապատասխան հիմա էլ հրահրում է քաղաքացիական բախումներ։ Քաղաքացիական բախումների անոնս է անում այս մարդը։ Եվ այս մարդը այսօր իրեն հռչակել է Հայաստանի գերագույն իշխանություն։ Ու ակնհայտ է, որ այս պայմաններում մեր փրկությունը իբրև ժողովուրդ, իբրև ազգ, իբրև պետություն, այս իշխանություններից ձերբազատվելու մեջ է։ Նոր ընտրության անհրաժեշտություն տեսնում եք և ինչ ակնկալիք ունեք այն Սահմանադրական դատարանից, ներողություն, որի կազմը ձեզ համար լեգիտիմ չի եղել։ Այո, ավելին ասեմ, այն բոլոր խայտառակ արձանագրումները, որոնք որ կան, ներկայացնելով այս Սահմանադրական դատարանին, մենք նենց չէ, որ երազում ենք կամ երազների մեջ ենք գտնվում, ակնհայտ է, եւս մեկ անգամ կարող է փաստվել, որ այս Սահմանադրական դատարանը ի վիճակի չէ իրականացնելու, իսկ եթե այնքան կամք ունենա, որ բացահայտ ճշմարտությունները արձանագրելով հանդերձ անվավեր ճանաչի ընտրությունները և իրականացնի մեկ այլ կարևոր առաքելություն, սահմանադրականությունը ապահովելու համար տա հնարավորություն արգելելու այս հակաժողովրդավարական, հակաիրավական, քաղաքական միավորին և նրա ղեկավարին հետագայում երկիրը կառավարելու հնարավորությունից, նշանակում է ժողովուրդը կկարողանա համախմբվելով կազմակերպել և կատարել նորմալ ընտրություն։ Ակնկալում եք, որ ՍԴ-ն պետք է թույլ չտա Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը։ Ես երկու հնարավոր սցենարն էլ նկարագրեցի։ Որ սցենարն էլ լինի, այսինքն եթե ՍԴ-ն ունենա կամք, շարժվի Սահմանադրությամբ, հաղթում է ժողովուրդը, հաղթում է պետությունը։ Եթե ՍԴ-ն չունենա այդ կամքը, հերթական անգամ վավերացնի հակապետական այս իշխանությունների գործողությունները, մենք եւս մեկ անգամ պետք է արձանագրենք, որ ամբողջությամբ և լիակատար կերպով Հայաստանի ուզուրպացիան տեղի ունի։ Նոր ընտրությունների պատրաստվում եք գնալ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ի՞նչ է նշանակում ում հետ։ Մենք գնում ենք, ինչպես տեսնում եք, Հայաստան դաշինքով։ Նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանի հետ, որպես քաղաքական միավոր, Հայաստան դաշինքը պատրաստվում է գնալ նոր ընտրությունների։ Իբրև քաղաք, այսինքն իբրև Այսինքն իր մրցակից, կազմակերպած։ Այո։ Իբրև մրցակից։ Այո։ Չէ, ինքը իր կազմակերպածը մենք տեսանք ինչ է։ Այս կազմակերպվածության պայմաններում այլանդակություն, ես դրա համար եմ ասում, Սահմանադրական դատարանի որոշմանը պետք է հետևի նաև կոնկրետ գործողությունները արդեն իրավապահ մարմինների կողմից։ Ձերբակալելու և կալանավորելու, քրեական պատասխանատվության կանչելու Նիկոլ Փաշինյանին և իր գլխավորած բոլոր այն հանցագործ, ենթադրյալ հանցագործություններ կատարողներին, որոնց վերաբերյալ բազմաթիվ, բազմաթիվ փաստեր հրապարակավ կան։ Իսկ Սահմանադրական դատարանը ինչպես կարող է ձեր ասած ճանապարհը ապահովել։ Երկու մեխանիզմով կա, գոյություն ունի Սահմանադրական դատարանի մասին օրենք, որտեղ Սահմանադրական դատարանը պետք է ներգրավի նաև իրավասու մարմիններին, այդ թվում նաև դատախազությանը, որպեսզի դատախազությունը ներկայացնեն փաստերը, որ ընդդիմադիրները, մենք բոլորս, հասարակական սեկտորը, պարզ քաղաքացիները դիմել են, ինչու չի ընդհասկավորվել։ Դատախազությունը կամ խախտել է Սահմանադրությունը, կամ պետք է գործի Սահմանադրությամբ և իրականացնի այդ գործողությունները։ Դուք նկատի ունեք ընթացք չի տվել ինչին, ռեսուրսի Բոլոր, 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 բոլոր այն հանցագործություններին, որոնք տեղի են ունեցել նախընտրական շրջանում, այսինքն երբ որ դեռ չէր հայտարարվել ընտրությունների մասին պաշտոնապես, ընտրությունները հայտարարելուց հետո, ընտրությունների օրը, հետընտրական այս շրջանում բոլոր այն գործողությունները, որոնք որ հստակ եւ աներկբա մատնանշում են ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների մասին։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սամվել Կարապետյանը հանդիպել են։ Ոչ։ Պատրաստվում են, քանի որ Չգիտեմ։ Դուք հիմա ինձ տեսեք, լսեք, դուք ինձ հարց եք տալիս մարդկանց ծրագրերից, մտքերից, հանդիպումներից։ Ձեր առաջնորդը։ Ձեր Ձեր առաջնորդը չէ՞ Ռոբերտ Քոչարյանը։ Իմ առաջնորդը ո՞վ է։ Քաղաքական ուժի առաջնորդն է։ Դաշինքի մասին է խոսքը։ Հայաստան դաշինքի մասին է խոսքը։ Եթե այդպիսի բան լինի, հրապարակային հասարակական դաշինքը, այդ թվում նաև նախագահ Ռոբերտ Քոչարյանը կհայտարարի, կասի, կամ կա մամուլի պատասխանատու։ Հիմա դուք եկել եք, նենց բան եք, ոնց որ ես պետք է իմանամ, թե մարդիկ իրար հետ ինչ պայմանավորվածություններ ունեն, դուք էս ինչ եք խոսում։ Քաղաքական ուժի ներսում Քաղաքական ուժի ներսում քննարկումների համար ես ասեցի, որ ոչ, հիմա դուք շարունակում եք։ Ասում եք, իսկ կհանդիպեն։ Պարոն Մինասյան, լավ, տեսլականն ասեմ ճշգրտի, եւ դուք ինչպես եք կարծում, այս պահին ընդդիմությունը ունի ռեսուրս պայքարի գնալ նաև փողոցով։ Ես դժվարանում եմ դա ասել, որովհետև ես չեմ այն մարդը, որ պիտի գնահատի, որքան կա փողոցով պայքարելու ռեսուրս։ Ես այն մարդկանց մեկն եմ, որ առաջին օրվան սկսած եղել եմ փողոցում, 20 թվականից սկսած, եւ չեմ կարող մյուսների փոխարեն որոշումներ կայացնել կամ մեկնաբանել։ Բայց մի բան ակնհայտ է, որ նույնիսկ այս կեղծված ցուցանիշների պայմաններում 600 հազարից ավել մարդ կամք է գտել իր մեջ եւ մերժել է սրանց։ Դա նշանակում այստեղ է, որ վիճարկելու հարց կա, եւ երբ որ Սահմանադրական դատարանում ներկայացվի, դուք կտեսնեք այն տասնյակ հազարավոր տվյալները, որտեղ ստորագրություն չկա ընտրողների ցուցակին, բայց հայտարարվել է, որ այդ տեղամասերում այդքան մարդիկ մասնակցել են ընտրություններին։ Պարոն Մինասյան, Հայաստանում ինչպես է ձևավորվելու իշխանություն այն դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ընդդիմությանը ընտրած քաղաքացիների 70%-ը ընտրակաշառք են վերցրել, այսինքն չի ճանաչում ձեզ որպես ընդդիմադիր ուժ, լեգիտիմ ուժ, իսկ ընդդիմությունն էլ հայտարարում է, որ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ ճանապարհով ընտրված ղեկավար չէ եւ դիմում է Սահմանադրական դատարան։ Այդ դեպքում ինչպես է Հայաստանում իշխանություն ձևավորվելու։ Ոչ դուք եք իրենց ընդունում, ոչ իրենք են ձեզ ընդունում։ Միայն ժողովրդի որոշմամբ։ Ժողովուրդը ընտրություն է կատարել, Ժողովուրդը ընտրությունը չի կատարել։ Բայց մենք, եթե ընտրություն կատարել, մենք կընդունեինք այդ արդյունքը։ Այսինքն, դուք համարում եք ընտրություն այն սպառնալիքները, այն կեղծիքները, այն այլանդակությունները, որոնք տեղի են ունեցել եւ որտեղ որի դիմաց գրված է 700, չգիտեմ քանի հազար, դուք համարում եք դա ընտրության արդյունք։ Դուք ինչ ակնկալիք ունեք այն սահմանադրական դատարանից, որը Պատասխանեցի, Լիա ջան, ես արդեն պատասխանեցի։ Ժողովուրդը պետք է ընկալի, դուք ինչ եք Ժողովուրդը շատ լավ է ընկալում։ Շատ լավ է ընկալում իմ տված գնահատականները։ Եթե այլ հավելյալ ինչ եք ուզում որ ասեմ։ Դե 5 տարի ժողովուրդը ոչինչ չի տեսել ընդդիմությունից։ Ով ասա, դե այ հիմա բացվեցիք դուք։ Իսկ ով ասեց որ չի տեսել։ Դուք էիք պայքարում մենակ, այդ ընդդիմությունը չկար պայքարում։ Դուք Հա, մենակ դուք էիք պայքարում։ Պայքարող չկար։ Վերադարձնելու եք, Արցախը չվերադարձվեց։ Եթե ամեն ինչ նույնն է։ Հետո, այսինքն դուք ասում եք, որ ընդդիմության ձեռքում էր Արցախի վերադարձը, ընդդիմությունը չի խոստանում, որ կվերադարձնի։ Դե բա պայքարի նպատակը դա է եղել։ Հիմա եթե մենք չենք հաջողել այդ առումով, չի նշանակում չի պայքարել։ Իսկ հիմա ինչու եք վստահ, որ կհաջողեք։ Որովհետև պայքարը շատ շատ պարզ է հարցի պատասխանը։ Հակառակը մեռնել է նշանակում։ Այսինքն, եթե դուք ասում եք, որ եթե այնտեղ չեք հաջողեք, գնացեք մեռեք, էս է ձեր բանաձևը։ Բա ինչ անենք։ Չպայքարենք, ընկնենք Արցախի օրը, հա, Հայաստանն էլ դարձնեն Արցախ, ամայացած, հայազրկված, էս է ձեր ասածը կամ այն մարդկանց ասածը, ովքեր դժգոհում են ընդդիմության պայքարից։ Դժգոհելի փոխարեն ճիշտ ճանապարհ եք համարում։ Ես ոչ մի բան հիմա չեմ կարող ասել, որովհետև մենք գտնվում ենք այս պայքարի այս փուլում։ մենք համարում ենք, որ ընտրության արդյունքները մեր համար ընդունելի չեն, մերժելի են, որովհետև դրանք չեն համապատասխանում ոչ ժողովրդավարական, ոչ իրավական, ոչ քաղաքացիական որևէ չափանիշի։ Հիմա ինչ կլինի, ինչ կլինի, լսեք, դիմումի մեջ դա է գրված, անվավեր ճանաչել ընտրության արդյունքները։ Ինչ եւ։ Գնալ նոր ընտրության, թե ինչ։ Լսեք, ընտրական օրենսգիրքը, հարգելի լրագրողներ ջան, ընտրական օրենսգիրքն ասում է, եթե օրինակ Սահմանադրական դատարանը կայացնում է որոշում ընտրության արդյունքներն անվավեր ճանաչելու, ապա դրանից հետո Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարտավոր է վերաքվեարկության մասին որոշում կայացնել։ Հասկանում եք, երկրորդ տարբերակը, չնայած դա մեր դիմումը չէ, մենք ասում ենք անվավեր ճանաչել, իսկ ինչը նշանակում է նոր ընտրություններ։ Կա նաև դիմումներ, որոնք պահանջում են, օրինակ, որ այն երեք տեղամասերի արդյունքները վերաքվեարկություն կազմակերպել, կա, նու վերաքվեարկություն չեն կարող պահանջել, որովհետև այդ հնարավորությունը չի տալիս։ Պարզապես վերահաշվարկ կատարել բանաձևում և երրորդ ընդդիմադիր ուժը մտնի խորհրդարան։ Կա նաև այլ մոտեցում, որ ասում է երկրորդ փուլ։ Մեր պահանջը շատ պարզ է, մենք ասում ենք, այս ընտրության արդյունքները հարկավոր է զրոյացնել։ Այսքան բան։